Պարոն Պապոյան, հուսով եմ տեղյակ եք, որ տևական ժամանակ, արդեն տարիներ շարունակ Վրաստանի Հանրապետությունում մեր տնտեսվարողները, բեռնափոխադրողները լրջագույն խնդիրների առաջ են կանգնում։ Ամիսներ շարունակ արհեստական ձգձգվում են իրենց եւ մուտքը Հայաստանի Հանրապետություն եւ Հայաստանի Հանրապետությունից արտահանվող ապրանքները։ Տնտեսվարողները ահազանգում են, այլ բեռնափոխադրողները, որ Վրաստանի իշխանությունները շատ դեպքերում, պատկան մարմինները շատ դեպքերում բեռների անխոչնդոտ, այսպես ասած, տեղափոխումը այդ հարցերը լուծվում են որոշակի նյութական շահագրգռվածության դիմաց։ Խնդրում հստակ պատասխանեք, դուք նման տեղեկություններ ստացել եք թե չէ, եւ կարծեմ թե վերջերս նաև էկոնոմիկայի նախարարն էր եկել Վրաստանի, այստեղ այդ հարցերը դուք քննության առարկա դարձնում եք, թե ոչ, ի վերջո այս հարցերը երբ պիտի լուծում ստանան եւ մինչեւ երբ են մեր տնտեսվարողները, այսպես ասած, կաշառքի դիմաց Վրաստանի սահմանով անցնելու։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Դանիելյան, ես մեր երկրում միակ մարդն եմ եղել, որ իրավապահ մարմիններին է դիմել այդ հարցով, եւ ես մեր երկրում միակ մարդն եմ մնացել, ուրեմն երկուսով։ Երկրորդ դեպք մարդ չի եղել, որ գա ասի այդպիսի բան է եղել։ Հրապարակային, ուրեմն հայտարարություններ ա եղել Facebook-յան իմեջում, հարյուրավոր մարդիկ այդպիսի բան են գրել, ես դիմել եմ իրավապահ մարմիններին, իրավապահ մարմիններ դիմել են այդ մարդկանց, Հայաստանի Հանրապետությունում չի գտնվել մեկ հոգի, որ գնա ասի ես հաստատում եմ իմ գրածը։ Ես չգիտեմ ճիշտ է թե սխալ, բայց ես գիտեմ մի բան, Հայաստանի Հանրապետությունում չի գտնվել մեկ հոգի, որ գնա ասի ես հաստատում եմ, որ ես գիտեմ, որ այս բանը, որ ես գրել եմ Պապոյանի բանի տակ, մեկնաբանության տակ, ես հաստատում եմ դա։ Չի եղել այդպիսի բան։ Ձեր դեպքում էլ ենթադրում եմ, որ չի եղել։ Սա մեկ։ Երկրորդը, ինչ վերաբերվում է կա թե չկային, ես ասում եմ, չգիտեմ, կա թե չկա, բայց ես գիտեմ, որ օրինակ վերջերս կահույքի հետ կապված հարց կար, նախարարը եկավ, ես հանդիպեցի իր հետ ու այդ հարցը հիմա լուծվել է։ Համեցեք արձագանք։ Ես էլ դուք էլ գիտենք, որ այդ խնդիրը կա։ Բազմաթիվ տեսանյութեր կան, փաստող այն մասին, կոնկրետ մարդկանց անձերի դեմքերն էլ կան, ազգանուններն էլ կա, այդ տնտեսվարողներն էլ կա, կարծում եմ, որ խնդիր չի այդ մարդկանց հավաքել միտեղ, եթե պետք կլինի, ես էլ ձեզ հետ կմասնակցեմ եւ այդ մարդիկ մանրամասը կասեն, ինչ խնդիրների առջև են բախվում։ Ես առաջարկում եմ հանդիպում, դուք հանդիպում նշանակեք, ես այդ մարդկանց ձեռից բռնած կբերեմ ձեր մոտ։ Եվ սենց պետք չէ էլի մենք այդ խնդիրները շրջանցենք եւ այլն։ Գիտեք խնդիրը որն է։ Մարդիկ ինչի չեն շատ ժամանակ, ինչի են խուսափում, որովհետեւ գիտեն, որ այդ մարդիկ ֆիքսվեն, շատ ավելի լուրջ խնդիրների առջև են կանգնելու։ Այսինքն պետությունը իր պարտականությունները կատարելու տեղը այդ պատասխանատվությունը դնում է այդ կներեք այդ խեղճ ու կրակ մարդկանց վրա, որ առանց այն էլ այդ անձրևին, ցրտին, ձյանը բավականին լուրջ խնդիրների առջև են կանգնում։ Այսինքն մարդկանց մոտ ակնհայտ վախ կա, որ այդ մարդկանց ֆիքսելու պարագայում իրենք լրացուցիչ ավելի խնդիրներ են ունենալու։ Պարոն Դանիելյան, ես կարծում եմ, որ այդ մարդիկ բավականին հաճախ մեզ մոտ գալիս են, ենթադրում եմ ձեր մոտ են գալիս, եւ այդ գալու արդյունքում մենք այդ հարցերը լուծում ենք։ Ձեր նշած կոնտեքստում գնալու համար պետք է մեր մոտ չգան, մենք այդ ֆունկցիան չունենք, մենք այդ լիազորությունը չունենք, մենք դա չենք կարող անել։ Մենք ինչ ոչ ես, ոչ դուք իմիջիայլոց։ Մենք ինչ լիազորություն ունենք, դուք լիազորություն ունեք, պարտավորություն ունեք քաղաքական առումով բարձրաձայնել այդ հարցը, բարձրաձայնում եք, լավ եք անում։ Մենք էլ պիտի լուծենք, ես էլ օրինակ հանդիպել եմ, ճիշտ եք ասում, հանդիպել եմ նախարարի հետ, այդ հանդիպումից հետո այդ հարցը լուծվել է։ Հիմա վաղն էլ տեղի ունենալու միջկառավարական նիստը Թբիլիսիում, հերթական նիստը Հայաստանի եւ Վրաստանի կառավարությունների բոլոր հարցերը կքննարկվեն, չկա հարց, որ չեն քննարկվում, այդ հանդիպումները անցնում են մասնագիտական եւ քաղաքական առումով բավականին, այսպես ասած, հագեցած մթնոլորտում, լավ օրակարգով, հագեցած օրակարգով եւ բավականին լավ մթնոլորտում ու ես հարց չգիտեմ, որ Հայաստանն ու Վրաստանը փորձել են քննարկել, լուծել, չի լուծվել, այդ հերթական փուլում կլուծենք նաեւ այդ հարցերը, որոնք մնացել են։